Բարև ձեզ, հայկական ընտրության քննարկումների հարթակում շարունակում ենք զրույցները Արմեն Աղայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աղայան։ Ընթացքը քաղաքական գործընթացների ընթացքը լայն թափով կարծես թե մոտենում հիմնական փուլի, արդեն գրանցումների փուլի ավարտին, շատ քիչ ժամանակ է մնացել, եւ ես ձեր գրառումից տեղեկացա, որ դուք առաջադրվել եք բոլորին դեմ եմ կուսակցության ցուցակով, նախընտրության նման ինչ-որ մի բան կար, կուզեի այդ մասով մի քիչ մանրամասնենք, հետո շարունակենք արդեն մեր զրույցը։ Դե հասկանալի է, որ մեր առաջարկը բոլորին, այդ թվում բոլորին դեմ եմ շարժման մասնակցող անհատներին, այնտեղ կան նաև կազմակերպված խմբեր, նույնիսկ կուսակցություններ են հիմա աջակցում, այդ բոլորին մեր առաջարկը մեկ է նույնն էր, նախընտրություն կազմել եւ բովանդակային ձևով ընդդիմադիր այլընտրանք ներկայացնել։ Դա այդպես էլ չէ, դա չընդունվեց, հենց մեր առաջարկը կարելի է հստակ ասել, որ չընդունվեց եւ կարծես թե այն ինչ որ բոլորին դեմ եմ շարժման անդամները անում են, դա արձագանք է մեր մերժման, այսինքն քանի որ մենք մերժեցինք, մերժելու պատճառը սա էր եւ այդ պատճառի հիման վրա նրանք ներկայացրեցին իրենց կոնցեպցիան, հիմնական ասելիքը իրենց այն էր, որ ընտրական համակարգ ունի այնպիսի թերություններ, որ ով էլ որ գա, նախ նորմալ մարդիկ, ովքեր համեմատաբար քիչ փողային ռեսուրսներ ունեն, նրանք մի տեսակ այսպես թե այնպես խաղից դուրս են մնալու, իսկ ով էլ որ գա իշխանության, գործող իշխանությունը վերարտադրվի կամ ինչ-որ նոր ուժ գա, նրանք ոնց որ զավթելու են ամբողջական իշխանությունը եւ բոլոր մյուսներին խաղից դուրս են դնել։ Եվ իրանք դա նկատել են, դա իրոք այդպես է, քաղաքական համակարգը Հայաստանի միշտ այդպիսին է եղել եւ հակակշիռների որևէ մեխանիզմներ գործնականում չեն եղել եւ Սերժ Սարգսյանի վերջին սահմանադրությունը նույնպես այդպիսին է, հետեւաբար այդ դիտարկումները ճիշտ են։ Եվ իրենք որոշեցին, որ միգուցե ավելի հեշտ է փոխել այս 1-2 կետը եւ դրանից հետո նոր ընտրություն կազմակերպել արդեն մի քիչ ավելի արդար պայմաններով։ Այստեղ ես ճիշտ ասած ամենաառաջնային արձագանքս այն էր, որ իրականում մեր համակարգը շատ ավելի լուրջ խնդիրներ ունի։ Այդ 3 կետը չեն միանշանակ եւ 10-20 կետ էլ չի, ընդհանուր կոնցեպցիայի փոփոխության հարցն է եւ երկրորդ առարկությունս այն էր, որ անգամ եթե փոխվեն այդ կետերը եւ այդ նոր ընտրությունը տեղի ունենա, հավանականությունը, որ այնտեղ ազգային ուժ կմասնակցի, դրանից չի ավելանում, այսինքն քանի դեռ չլինի, բայց ուժը պետք է գոյություն ունենա, որպեսզի հետո ինքը կարողանա այդ ավելի լավ ընտրական պայմաններում մասնակցել, այսինքն ազգային ուժի ձևավորումը եւ այդ ընտրական համակարգի փոփոխությունը դրանք իրարից առանձին խնդիրներ են, բայց այս փոփոխության ժամանակ եթե այս մեկը տեղի չի ունեցել, ոնց որ այդ տեսակետից ինքը անիմաստ է դառնում։ Եվ մենք հայտնվել ենք փաստորեն այն դասական իրավիճակում, երբ որ ազգային պատասխանատվությամբ առաջնորդվող մարդիկ այս փողի տոպրակների ընտրության մեջ ըստ էության ընտրություն չունեն։ Մենք գործ ունենք իշխող ուժի հետ, որը բացի փողի տոպրակ լինելուց նաև վարչական ահռելի ռեսուրս ունի եւ դրանով հանդերձ շարունակում է շանտաժի եւ էժան պոպուլիզմի մեթոդներով մարդկանց մանիպուլացնել, զանգվածներին կարելի ասել մանիպուլացնել։ Մենք ունենք այլընտրանքային շատ ավելի մեծ փողի տոպրակ, որը դրա շնորհիվ փորձում է ցույց տալ, որ ինքը միակ եւ գլխավոր այլընտրանքն է, ասելիքի առումով դարձյալ նույն ամբողջությունն է, ժողովրդահաճությունը այստեղ մի քիչ ցածր գնահատական է ամեն դեպքում, ինչ որ խոստումներ, ինչ որ բաներ ձրի անելու, ինչ որ բաներ էժան բաժանելու եւ այլն, եւ ռևանշիստական ուժեր, որոնք նույնպես փողի տոպրակ են, եւ այսպես ինքնակոչ փրկիչներ, որոնք մի քիչ փող են ճարել եւ միայն այդ պատճառով է, որ իրենք մասնակցում են, իսկ այն մյուս ինքնակոչ փրկիչները, որոնք բավականաչափ փող չեն ճարել, չեն մասնակցում։ Այս մրցույթում այսպես
չարիքի փոքրագույն ընտրելը ըստ էության իմաստ չուներ եւ նորմալ քաղաքացիներ այսպես թե այնպես պետք է բոլորին դեմ քվեարկեին։ Ես ասենք այդպիսի քաղաքացի եմ եղել 91 թվականից սկսած մինչև օրս, ուղղակի բոլոր այդ տարիներին բոլորին դեմ քվեարկելու հնարավորություն չկար։ Հնարամիտ մարդիկ Չակ Նորրիս էին քվեարկում կամ բյուլետենների վրա հայհոյանքներ էին գրում, տարբեր այսպիսի բաներ էին փորձարկում, կամ էլ պարզապես մնում էին տանը, ինչպես ես էի մնում տանը, մի երկու անգամ եմ միայն փչացրել, մնացած ժամանակները ուղղակի չեմ ներկայացել։ Ներկայացել եմ տեղամասեր վերահսկելու համար ընտրությունները, բայց ոչ քվեարկելու, այդպես եղել սովորաբար։ Եվ հիմա ես շատ շատերի նման արձանագրեցի այս նախագծի մի շատ կարևոր պահ, որ անկախ նրանից իրենք հաջողության կհասնեն թե չէ, ինքնին փաստը, որ բոլորին դեմ վերնագրով քվեաթերթիկ կա, շատ բոլորին դեմ մարդկանց համար, անկախ նրանից թե ով է ցուցակում եւ հետո ինչ վարկագիծ է դրսեւորելու, բոլորին դեմ մարդկանց համար դա առիթ է լինելու այդպես արտահայտել իրենց բոլոր մյուս կուսակցություններին դեմ լինելը եւ կարծեցի, որ դա այդքան էլ վատ գաղափար չի։ Անմիջապես հարցեր են հնչում, թե իսկ ինչ կլինի, եթե ասենք այդ ընտրված տեխնացուները խախտեն, հա, ինչ որ խոստացել են խախտեն, ասենք, չգիտեմ, մանդատները չդնեն կամ չգիտեմ, այնտեղ միանան ինչ որ մի ուժի, տարբեր հարցեր են տալիս, իսկ դա իմաստ չունի, դա կարևոր չի։ Ենթադրենք X, Y, Z այդ ցուցակում գտնվող անձերը խաբեցին, իրենց ստորագրությունը դրժեցին, խոստումը դրժեցին եւ վերցրեցին մանդատները։ Դրական կամ բացական հիմնավորումներով կարևոր չէ, միևնույն է ինքնին փաստը, որ այսքան տոկոս մարդ կազմակերպված ձևով քվեարկեց բոլորին դեմ։ Ենթադրվում է, որ ինչ որ քանակի մարդ էլ ուղակի չեկավ, ինչ որ քանակի մարդ էլ եկավ, բայց մտածեց բոլորին դեմը չի անցնի, ինչ որ մի ուրիշ շարիքի փոքրագույն քվեարկեց, բայց այդան, որ նվազագույն այսքան մարդ բոլորին դեմ է, դա ցույց է տալիս քաղաքական համակարգի բավական այսպես խոցելի լինելը, այդ չափով եւ մի քիչ էլ ավել խոցելի լինելը։ Եվ այս տեսակետից ինչու ոչ։ Առավել ևս, որ կար համապատասխան շահագրգռություն կազմակերպիչների կողմից, պարբերաբար առաջարկներ, որ կարելի է միանալ, եւ այս առումով այդ որոշումը այդ պատճառով տեղի ունեցավ, կայացվեց եւ հիմա ես որպեսզի ավելի ակտիվ աջակցություն լինի, ես նաեւ տեխնացու առաջադրվեցի, որպեսզի համակիր մարդիկ այդ տարբերակը մի քիչ ավելի լուրջ քննարկեն եւ միգուցե իրենք էլ քվեարկեն կամ այդ ցուցակը ձևավորեն կամ ուղղակի ընտրությունների ժամանակ քվեարկեն։ Չկա այդ գաղափարական ընդհանրությունը եւ այդ հիմքը միայն այդ 3 կետերն են։ Ամենաառաջին հանդիպման ժամանակ ակտիվ անդամներից մեկը, չեմ հիշում ով էր, կարծեմ իշխանն էր, այսպիսի միտք ասաց, որ այս բոլոր հավաքված մարդիկ այլ հանգամանքներում գաղափարական պատճառներով իրար հետ ճամփա չէին գնա։ Այսինքն փոքր խմբերով կարող է գնային, բայց բոլոր իրար հետ հաստատ չէին գնա։ Ես իր հետ այդքան համաձայն չէի, ես այդ գաղափարական ահռելի տարբերությունը, անդունդները նրանց միջև չէի տեսնում։ Բայց իրենք այդպիսի կարծիք ունեին եւ մյուսները ներկաները կարծես թե համաձայն էին ասվածի հետ, բայց օբյեկտիվորեն, եթե այս բոլոր մարդիկ տարբեր տեղերում փորձել են կազմակերպություններ ձևավորել։ Իդեպ ես նկատեցի, որ մարդիկ ում հետ որ մենք աշխատել ենք նախընտրության նախագիծը ներկայացնելու, շատ մեծ չափով այնտեղ հիմա ներկայացված են։ Այնտեղ ներկայացուցիչ ունի նախկին քոն, ներկայացուցիչներ ունեն մարտական եղբայրությունից հեռացած այլ կուսաժառանգության եւ այլ կուսակցությունների հետ առնչված ինչ որ մարդիկ, ում հետ բոլորի հետ մենք աշխատել ենք, էլի բաներ։ Հենց Ազատազենը, որը կարելի է ասել ամենախոշոր կորիզն է այս ընդհանուր բանի մեջ Ազատազենի քաղաքական մասը, այսպես Ազատազենը չասեմ, հա, այն մասը, որը փորձում էր սուվերեն կուսակցություն սարքել, թե ինքնիշխան Հայաստան էր անում, լավ չեմ հիշում, եւ այս բոլորը փաստորեն այնտեղ ներկա են, բայց գաղափարական առումով գիտակցաբար որոշում է կայացվել, որ այդ գաղափարական հարցերը թողնվում են հետոյի համար։ Այնտեղ արդեն նշмарվում են խմբեր, որոնք հետո քաղաքական ակտիվ գործունեություն են ծավալելու իրար հետ կամ առանձնաբար, չգիտեմ, բայց այդպիսի տպավորություն կա։
բայց այս փուլում նրանք ուզում են ընդամենը այս օրենսդրության փոփոխության հարցը դնեն եւ լուծեն։ Ախտենք հաջողություն տեսնենք ինչպես կստացվի ընթացքը նաև այդ, բայց ես կուզենայի հասկանալ երևի ավելի ուշադրությունը դարձնենք ինչով է իրենց նախընտրությունը տարբերվում ձեր առաջարկից։ Մեր նախընտրության առաջարկությունը ուներ մի շարք կազմակերպական սկզբունքներ, պարտադիր եւ մեկ սկզբունք էլ, եթե ծրագրի ձևավորման կարգը ավելացնենք, գաղափարական սկզբունք համարենք, թե ինչպիսին պետք է լինի նրա ծրագիրը, որպեսզի ներառական լինի, այսինքն շրջանակային ծրագրի սկզբունքը։ Դե այդ շրջանակային ծրագրի սկզբունքը դնենք մի կողմ, որտեղ ստեղ ծրագիրը տարածիորեն 3 տեխնիկական կետ է, հիմա որ կետերն են պահպանվել մեր նախընտրությունից։ Առաջին հերթին ցուցակը ձևավորվում է բաց ընտրությամբ, այսինքն ով ուզի 5000 դրամ վճարում է, գրանցվում է եւ ընտրելու իրավունք ունի, կապ չունի այդ կուսակցության, այդ ժամանակավոր կուսակցության անդամ է թե չէ։ Գրանցվեց, վճարեց, քվեարկելու իրավունք ունի։ Տեխնացուն ավելի մեծ գումար վճարեց, գրանցվեց, համապատասխանում է տեխնացուին ներկայացվող պետական պահանջներին, վերջ, արդեն իրավունք ունի ժամկետի մեջ, եթե գրանցվել է, խնդիր չկա։ Այդ բացությունը եւ ինքնաֆինանսավորման հանգամանքները դրանք պահպանված են։ Քվեարկության կարգի հետ կապված մենք շեշտը դնում էինք վարկանիշային քվեարկության վրա, որովհետև վարկանիշային քվեարկության այն մոդելը, որը մենք առաջարկում էինք, ընդգծում էր առաջնորդներին եւ աստիճանաբար աստիճանաբար էր եւ ասենց երկրաչափական պրոգրեսիայից սխալ բառ եմ ասում, ճշգրիտ է երկրաչափական չի, բայց մի քիչ երկրաչափական պրոգրեսիային նման պակասեցնում էր հաջորդ տողերի ձայները, այսպես ավելի պատկերավոր ասելու համար առաջին ու երկրորդ տեղի քվեների տարբերությունը ավելի մեծ էր, քան 20-րդ եւ 21-րդ տեղի։ Սա հնարավորություն էր տալիս մեկ ցուցակ լրացնելով ընդգծել ում ես ուզում տեսնես վարչապետի տեխնացուի դերում։ Սա հնարավորություն էր տալիս, եթե տարբեր գաղափարական հոսանքներ են մասնակցում, ընտրել հենց առաջնորդ մեկին, հա, ոչ թե այսպես երկրորդ դերին համապատասխանող մարդ, որը բոլորի հեղինակությունն է վայելում, այլ հենց մեկը, որը որ իսկապես սպնդում է ինչ-որ մի գաղափարախոսության վրա եւ առաջատար է դառել։ Այսպեսի նրբություններ կար մեր վարկանիշային քվեարկության առաջարկում, ինչը իրենց դեպքում իմաստ չունի, որովհետեւ ինչպես էլ ով էլ ընտրվի, այդ նույն 3 կետն է կատարելու։ Չի կարող ասել, չէ, 3 կետից ես 2-ը կատարում եմ, երրորդի տեղն էլ ուրիշ եմ անում, չէ, այդպեսի տարբերություն հնարավոր չէ։ Իրենք ընտրում են ըստ էության մարդու, ում որ կվստահեն այդ բարդ գործը եւ ոչ ավելին, էլի։ Եվ այս տեսակետից վարկանիշային քվեարկության մեր մոդելը իրենց չէր հետաքրքրում, նորմալ է որ չպետք է հետաքրքրեր, իրենք առաջարկել էին մի փոքրիկ վարկանիշային քվեարկություն բյուլետենի մեջ ներառվող անունների ընտրության համար, հա, որ համարելով որ այդ անունները կարևոր են, որպեսզի մարդիկ, ասենք, ընտրում են այս ցուցակին եւ հա այս մարդիկ են այդ ցուցակի առաջատարները, միայն դրա համար իրենք վարկանիշային քվեարկություն էին նախատեսել, իսկ այն մնացած ցուցակը ձևավորելու համար ուղղակի յուրաքանչյուր ընտրողին ինչ որ սահմանափակ թվով մարդկանց անուններ նշելու հնարավորություն է տրված, որով պետք է ձևավորվեր այն ցուցակի առաջին 30-ը, որը օրենքի պահանջն է, 30+-ը, հա, այսպես ասենք, որը օրենքի պահանջն է, բայց վարկանիշային էլեմենտ այստեղ նույնպես կար։ Մենք մեր նախընտրությունը ենթադրում էր տևական գաղափարական քարոզարշավ։ Մարդիկ, որպեսզի ընտրողները հնարավորություն ունենային կողմնորոշվելու, բոլոր տեխնացուները պետք է անպայման անցնեին թեմատիկ քննարկումներով, անձնական բանավեճերով, մենք նույնիսկ որոշ դեպքերում նախատեսում էինք բազմափուլ քվեարկություն, եւ այդ բազմափուլ քվեարկության միջոցով փաստորեն այն առաջատար տեխնացուները պարտադիր բոլորը միմյանց հետ պետք է խոսեին միգուցե ոչ մեկ անգամ։
Իրենց դեպքում տեխնացուները ընդամենը ներկայացնում են իրենց կենսագրությունները, ուղղակի որ մարդիկ իրենց ճանաչեն, իմանան սա վստահելի մարդ է թե չէ, արժի այս մարդուն անունը նշել ավելի բարձր տեղում թե չէ։ Այս իմաստով նույնպես իրենց խնդիրների համապատասխան իրենք ճիշտ որոշում են արել, բայց դա տարբերվում է մեր նախընտրության կոնցեպցիայից։ Կա մի խնդիր էլ, որին ինձ թվում է կարող էին բախվել, հիմա կբախվեն, չեն բախվի, չգիտեմ, դա այն է, որ որոշ մարդիկ կարող են լինել, որոնք բացասական ընկալում ունեն։ Եվ ասենք մեր դեպքում նախընտրությունը ենթադրում էր այդ աջակցություն չունեցող տեխնացուների ֆիլտրացիա առաջին փուլում, անգամ բացասական քվեարկության հնարավորություններով, իրենց դեպքում դա նախատեսված չի, չնայած այս մեկը միգուցե որ կիրառեին ված չէր լինի, ուղղակի հնարավոր է որ այդպիսի խնդիր չծագի եւ սահուն անցնի, դա կլինի նորմալ։ Բայց հիմնական նմանությունը դա բաց կուսակցության գաղափարն է։ Այսինքն որ ոչ ոք չի որոշում, թե ով պետք է լինի այդ կուսակցության անդամ եւ ով չի կարող լինել այդ կուսակցության անդամ։ Օրինակ ես մի քիչ առաջ իմացա, որ Խզմալյանն էր, ինչ-որ հրապարակային հանդես եկել, որ ինքը մասնակցելու է, այնտեղ տեխնացու է լինում եւ այլն, այնինչ ինքը ոչ միայն չի ընտրվել, այլ նույնիսկ բաց էր թողել առաջադրվելու ժամկետը, հիմա չգիտեմ վերջը ինչ կլինի, բայց ուզում եմ ասեմ, այդ եւ որքան էլ որ չգիտեմ, ասենք օրինակ ինձ համար ինքը անցանկալի թիմակից լինի, ես չեմ կարող ասել, որ այդ մարդը իրավունք չունի առաջադրվելու։ Ավելին մի անգամ նկատեցի, որ գրասենյակ էր եկել Հովիկ Աղազարյանը։ Հովիկ Աղազարյանը անգամ հիգիենայի հարց է քաղաքական իմաստով, չի կարելի քաղաքականության մեջ ամեն մարդու ձեռքը սեղմել։ Ինքը կարծես թե այդ կերպարին գոնե իմ տեսակետից բավական մոտ է, բայց ինքն էլ էր եկել, այդտեղ ինչ որ քննարկում էր անում, ուզում էր հասկանալ այդտեղ ինչա կատարվում։ Ուզում եմ ասեմ, այդ բացության սկզբունքը շատ կարևոր է, ընտրությամբ առաջադրվելու սկզբունքը շատ կարևոր է։ Մնացածը ես այսպես եմ ընկալում, որ այդ քվեարկությամբ անցած մարդիկ մեր առաջարկը տարբերություններով հանդերձ ավելի ընկալելի կլինի իրենց համար, քան այն մարդկանց համար, ովքեր սովոր էին պայմանավորվելով ցուցակներ ձևավորել։ Տեստ կստացվի մի տեսակ դեմո վերսիա, տարբերակ։ Մինչև ձեր հաջորդ քայլերի մասին զրուցելը միգուցե փորձենք մի փոքր այս պահին արդեն հայտնի ի քաղաքական իրավիճակի վերլուծություն, ովքեր են արդեն հայտարարել առաջադրվելու եւ ինչ դասավորություններ կա այդ մասով, ինչ որ բան կարասեք։ Հիմնական պատկերը այն է, որ իշխանությունը իր ամբողջ քարոզարշավով կարելի ասել ընդդիմությունից ավելի լավ ինքն իր դեմ է աշխատում, բայց ունի որոշ կոզիրներ, ասենց ասած, հաղթաթղթեր ունի որոշ, դա մասնավորապես այդ եվրոպական տարբեր երկրների ղեկավարների այցն է Հայաստան ինչ որ կոնֆերանսի շրջանակներում, հենց մայիսին նախատեսված, դա ակնհայտորեն ժամկետը, բանը, տեղի, ընտրությունը շատ բան հուշում է, որ դա հենց նախընտրական արշավի, այսպես ադամանտ պահն է։ Երկրորդ հաղթաթուղթը, որ օգտագործելու է դավաճանության մեղադրանքներին պատասխանելու համար, դա շքերթն է, որի մասին խոսակցությունները արդեն շատացել են եւ սա նաեւ մայիսի 9-ից մայիսի 28 շքերթը տեղափոխելու այսպեսի մի բան է եւ այնտեղ տարբեր ձեռքբերված զենքերի ցուցադրությունը, ինչքանով են դրանք կոնցեպցիայի մեջ, հաղթական բանակի, դա թողենք մի կողմ, բայց ինքնին, այ տեսեք, մենք ունենք հնդկական զենքեր, մի քանի հատ ֆրանսիական զրահամեքենա եւ այլն, եւ բադուկ ասում եք դավաճան ենք, բայց դավաճանը այսպեսի գնումներ կանի, թե չէ։ Բադուկ ասում եք արտաքին պարկ, որ արտաքին պարկ չլներ, այս գնումները կլինեին, թե չէ։ Ասենք սա եւս մի հաղթաթուղթ է, որը ասենք խորությամբ չհասկացող մարդկանց վրա տպավորիչ ազդեցություն է թողելու։ Հիմա այդ հաղթաթղթերը
դրանց շարքում նաև Պուտինի հետ հանդիպումը եւ Պուտինին այսպես հանդուգն պատասխանները, հա, տեսեք ինչպես ոնց պատասխանեցի, ինչ արեցի, առավել եւս որ դա բավական դրական ազդեցություններ թողել որոշ արևմտյան մեկնաբանողների մոտ, ուկրաինացի մեկնաբանողներն էին բավական ոգևորվել, այ տեսակ նույնիսկ Փաշինյանը եկավ Պուտինին դեմոկրատիայի դասեր տվեց եւ այլն, այս ամեն ինչը իհարկե ԿՊ-ն ներկայացնելու է որպես իր այսպես դրական նշանակություն, դրա դիմաց ընդդիմությունը շատ թույլ է, փողից բացի ըստ էության ոչինչ չկա, ընդդիմադիրների մեծ մասը Գաղափարական այլընտրանք տեսնում եք։ Գաղափարական այլընտրանքի հավակնություններ ունեն որոշ լուսանցքային կարելի ասել ուժեր, Ես հիմնական դերակատարների մոտ նկատի ունեմ։ Հիմնական դերակատարների մեջ գաղափարական այլընտրանքը ձևակերպվում է շատ պարզունակ բառերով, հա, այսինքն ոնց որ այս մեկը պարտվող է, զիջող է, իսկ մենք ուժեղ ենք, մենք, չգիտեմ, արժանապատիվ խաղաղություն կա, այսինքն նույն խաղաղությունն ենք ապահովում, ուղղակի ավելի արժանապատիվ, որովհետև մենք ավելի ուժեղ կլինենք։ Վերջացավ, ամբողջ գաղափարախոսությունն է, որը ըստ էության գաղափարախոսություն չէ։ Որևէ ուժ, որ սահմանազատում դատարելու կամ լինելու օգուտ մեզ, որևէ ուժ, որը միջանցքը չի լինելու, ասող չկա, չէ։ Մեծ խոշոր դերակատարների մեջ չկա, երկրորդ այսպես միասնության թևերի եւ հայաքվեի դաշինքը եթե կայանար, ինչ որ հավանականություն կարող էր լինել, որ այդ դաշինքը առաջատարների հետ մրցակցելու հնարավորություն կունենար եւ մի քիչ գոնե կտարբերվեր, հա, որոշ ձևակերպումներով, բաներով ավելի ազգային կլիներ, բայց անգամ այդ ուժը ինքը տառապում է Նիկոլ Փաշինյանին պատասխանած լինելու սինդրոմով, հա, երբ որ դու պատասխանում ես, դու արդեն պարտվել ես։ Այդ տարական բանը հաճախ շատերը չեն գիտակցում։ Սեփական խաղը, սեփական օրակարգը թելադրելու փոխարեն ընդհանրապես մի տեսակ արդարացողի կարգավիճակով փորձում են պատասխանել։ Դու որ սա ասում ես, իրականում դա այսպես է, իսկ մենք այսպես ենք, ոնց որ ամբողջությամբ շարունակում են խաղալ իշխանության խաղը նախընտրական արշավի ժամանակ։ Ես չգիտեմ իրենց առանձին հանդես գալու դեպքում ինչ կկատարվի եւ հնարավոր է օրինակ հայակվեն ավելի այսպես տարբերվող մոտեցումներ դրսևորի միասնության թևերի մոտ դա ավելի դժվար կստացվի կարծում եմ նրանք մի տեսակ ավելի չինովնիկական կուսակցություն են, թեպետ փորձում են իրենց ներկայացնել որպես ավելի Հայաստանակենտրոն ուժ, հա, նույնիսկ Թաթոյանը մի առիթով ասաց, որ այստեղ բոլորը տեխնացուներ ունեն, ռուսները, թուրքերը, արևմուտքը եւ միայն հայերը տեխնացու չունեն, մի խոսքով այդ տեխնացուներ մենք կլինենք, այդ մնացած գաղափարական հակադրվել փորձող ուժերը շատ ավելի մարգինալ են։ Ես չգիտեմ կմասնակցի արդյոք մարտական եղբայրությունը, որովհետև իրենք շատ ուշ համագումար արեցին գրանցման հարցը ինչպես է լուծվելու դա ժամանակը ցույց կտա, բայց այն քարոշչությունը, որ իրենք հիմա անում են, ավելի շատ նման է պատերազմի կուսակցությունը մենք ենք ձևակերպմանն է ավելի շատ համապատասխանում։ Հետո գնում է դրա պատմական հիմնավորումները, բայց ակնհայտ է, որ դա հասցեագրված է շատ փոքր շրջանակի, անգամ եթե իրենք հզոր նյութական ռեսուրսներ ունենային, այն ինչ իրենք ասում են, այդ ասելիքին արձագանքողները շատ ավելի փոքր ինչ որ մի հատված է լինելու եւ չգիտեմ, կարծում եմ իրենք դա էլ չեն կարողանալու լավ անել, մի խոսքով իրենք իրենց ռեսուրսային բոլոր բաղադրիչներով կարծես թե շարունակում են մնալ մարգինալ ուժ, լուսանցքային ուժ։ Մյուս այդպես հավակնոտ գաղափարական այլընտրանքներ ներկայացնողը նորահայտ ուժերից հատկապես դա Գուրգեն Սիմոնյանն էր, շնորհապետական կուսակցությամբ, որի ինչ-որ անհասկանալի կերպարներ այսպես իբր թե աջակցեցին միացան, իրականում դա կարծես թե շատ վաղուցվանից նույն խմբակներ, ես այդտեղ թիմ չեմ տեսնում, այդտեղ ուղղակի բավական այսպես անպագորգոր գեղեցիկ ձևակերպված հայտարարություններ էին, ընդամենը մի տեսակ ազգայնական պոպուլիզմի եւ եվրոպական այսպես կողմնորոշման խառնուրդ ինչ որ մի դիրքորոշում է, բայց անգամ այս դեպքում կարծես թե դարձյալ գնում է բանավեճ
հերրակա բանավեճ Նիկոլ Փաշինյանի հետ, մեղադրանքներ, քննադատություններ եւ այլն, եւ անգամ այս դեպքում չնայած իբր թե մի քիչ եվրոպական բաներ ես խոսում, մի քիչ ազգային բաներ ես խոսում, բայց կարծես թե էլի Նիկոլի օրակարգի հետ ես աշխատում։ Այստեղ էլ հակառակ որ այսպես ինտերնետային հարթակներում այս ուժը մի քիչ ավելի լավ վարկանիշ ուներ, ինձ թվում է ավելի լայն ընտրազանգվածի մեջ նրա վարկանիշը մի քիչ ավելի ցածր է, քան ինտերնետայինը։ Արևմտամետների, այսպես ասենք, Եվրաքվեի ճամբարից ինչ նորություն ունեք։ Արևմտամետների ճամբարում էլ կարծես թե մի պառակտում է նշмарվում։ Ես օրինակ համոզված էի, որ Արամ Սարգսյանը, Արման Բաբաջանյանը եւ այնտեղ շատ ուրիշներ նրանք միասնական ցուցակով հանդես կգան։ Հիմա կարծես թե նշաններ կան, որ Արման Բաբաջանյանը մի քիչ առանձին է պատրաստվում խաղալ։ Որն է դրա պատճառը հասկանալի չէ, որովհետեւ նրանք միասին հազիվ կարողանային հավակնել, չգիտեմ, 4%-ին մոտենալուն, էլի, առանձնաբար ինձ թվում է ընդհանրապես երկուսն էլ բավական լուսանցքային կդառնան։ Ես չգիտեմ Արամ Սարգսյանի հնից եկող կայուն, հա, այսպես կապերով, այսպես ձևավորված, այդ թվում Վազգենի շրջապատի պայմանավորված, այսպես կայուն ընտրազանգվածը տարեց տարի մաշում է թե չէ, հնարավոր է որ մաշում է, բայց այն ժամանակ էլ նա չէր ձգում, հիմա էլ առավել եւս եթե մաշի բան չի լինի։ Իներից մեր մոտ մնում է Մարությանը, Դոկը եւ ԱԺԲ-ն, հա, որ արդեն հստակ հայտարարել են, որ մասնակցել են։ Հայտարարություն այո մասնակցում են սեփական ցուցակով, ԱԺԲ-ն վերջին տարիներին կադրային մեծ կորուստներ է կրել։ Իր նախկին մի վարչապետի տեխնացուն բանտում է, որ հիմա հայտարարել են, որ պատվավոր վարչապետի տեխնացու կլինի, մյուսը ինչ որ անհասկանալի պայմաններում անհետացել է իրենց թիմից, երրորդը մյուս անդամները խորհրդի շատերը լքել են այդ խորհուրդը, որոշները աղմուկով, որոշները այսպես սուսուփուս։ Ես չգիտեմ ովքեր են այնտեղ նոր դեմքերը։ Առաջատար երկու ղեկավարները ԱԺԲ-ի Ժիրայր Սեֆիլյանը եւ Արա Պապյանը կարծես թե երկքաղաքացիության պատճառով չեն կարող առաջադրվել։ Ով է մնում ես անտեղյակ եմ, ինչպես նման վիճակում ԱԺԲ-ն կկարողանա գոնե այսպես գրանցել այն նույն արդյունքները, ինչ որ ուներ նախկինում, դժվարանում եմ ասել։ ԱԺԲ-ի նկատմամբ բավական այսպես բացասական վերաբերմունք կա ամենատարբեր շրջանակներում, որը պայմանավորված է ոչ այնքան գաղափարական ինչ որ հարցերով, այլ իրենց որոշակի ագրեսիվ վարքագծով, հա, ուրիշներին տրված գնահատականներով, բաներով։ Ընդ որում այնպիսի տպավորություն է, որ դա նույնիսկ չի էլ կառավարվում, այսինքն դա անում է ոչ թե ղեկավար մարմինը ինչ որ, որը հանձնարարում է եւ չէ, թիմը ինքն իրեն արդեն նույնիսկ ղեկավար մարմինը կարող է ձայն չհանի այդ իմաստով եւ հանկարծ բոլոր մարդիկ տեսնեն, որ ԱԺԲ-ի այս կամ այն կողմնակիցը մեկին այսպես անվանեց, մյուսին այնպես անվանեց եւ սա ինչ որ բացական վերաբերմունք է ձևով։ Իրենք ունեն իրենց նեղ կորիզը, այդ նեղ կորիզը իր շրջապատով որքան ձայն կապահովի, չգիտեմ, բայց դա բավական կայուն թիվ է, գուցե պակասող, բայց կայուն։ Հավելյալ ձայների բերելու հնարավորություն հավանաբար չի լինի։ Մարությանի դեպքում ավելի էական է այն քարոզչական արշավը, որ նա կազմակերպել է Նիկոլ Փաշինյանի դեմ, որովհետև նրա արտադրանքի սիրահարները հենց հիմնականում այն ընտրազանգվածում են, որոնք հավանական է քվեարկեն Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն նա հակաքարոզչություն է անում, կարելի ասել Նիկոլ Փաշինյանի ետնաբանկում։ Այս իմաստով նա կարող է բավական վնասել, որքանով դա նրան հնարավորություն կտա ինչ որ լուրջ արդյունքներ արձանագրել, կարծում եմ դա մեծ չի լինի։ Ամեն դեպքում պետք է հասկանալ, որ ինչ որ մի ժամանակ պաշտոն զբաղեցնելուց հետո 1-2 անգամ պարտությունից հետո ձայները պակասում են, անգամ դու կարող ես շատ լավ մարդ լինես, կարող ես շատ այսպես ճիշտ բաներ խոսաս, բայց 1-2 ձախողումը քաղաքականության մեջ հանգեցնում է քաղաքական նույնիսկ հիմա խոսում են Քոչարյանի, որ տոկոս չհաղթարելու հավանականության մասին։
Քոչարյանի տոկոս չհաղթահարելու հավանականությունը ավելի շատ պայմանավորված է հետևյալ հանգամանքներով նախ նա ձայներ էր հավաքում մի հատվածում, քաղաքական դաշտի մի հատվածում, որտեղից ձայն է հավաքում նաև ուժեղ Հայաստանը, Սամվել Կարապետյանի առաջնորդած եւ սա առաջին գործոնն է։ Երկրորդ գործոնն այն է, որ Քոչարյանը այնուամենայնիվ ռևանշիստական ուժի ներկայացուցիչ է եւ հաշվի առնենք, որ այդ ձայների մեջ տեղի ունենում սերնդափոխություն, այսինքն եթե դու ստացել ես պայմանական ասած 100,000 ձայն, դրանցից մոտավորապես 8%-ը ինչ որ կամ մահացել է կամ ոչ գնացել է, չկա այլևս։ Դրա փոխարեն ուրիշ տոկոսներ են գալիս, ուրիշ նոր ընտրողներ են գալիս, որոնց մեջ դու արդեն համակիրներ ձեռք բերելու ավելի մեծ դժվարություն ունես, որովհետև քեզ ընտրում են անցյալիդ համար, ոչ թե ներկայիդ համար։ Իսկ նոր սերունդը ավելի դժվար է ընտրում։ Այո, նոր սերունդը կարող է քո համակիրի զավակը լինի, այդ դեպքում քեզ կընտրի, բայց մեծ մասամբ դատեղ ձայների կորուստ է լինում մոտավորապես 4-5%-ի չափով, զուտ սերնդափոխության պատճառով։ 21-ի 4-5%-ի, այսինքն դա մոտավորապես 1% է կամ 2% է։ Ուժեղ Հայաստանը բավական շատ տոկոսներ կտաներ, անշուշտ, խաղի մեջ է մտել Գագիկ Ծառուկյանը, կամ իրեն մցրել են, ես հակված եմ երկրորդ տարբերակին, մցրել է հենց Նիկոլ Փաշինյանը, որովհետև անմիջապես արդարացման վճիռ եղավ ընտրակեղծիքների գործով եւ գիտենք, որ բազմաթիվ այլ քրեական գործեր կան, որոնք կարող են որպես շանտաժի մեխանիզմ օգտագործվել եւ նրա ընտրազանգվածը նույնպես առաջին հերթին հենց թույլ չի տալիս, որ ուժեղ Հայաստանը այդ մարդկանց տանի, որովհետև լրիվ նույն դաշտում են աշխատում, էլի, բայց մի քիչ տանում են նաև Ռոբերտ Քոչարյանից։ Եվ այս բոլոր պատճառները, որ գումարենք, ռիսկ է առաջանում, որ այդ 21%-ը կարող է 8%-ից ներքև իջնել, բայց Քոչարյանը դաշնակցության հետ միասին հանդես է գալիս որպես դաշինք։ Եւ եթե նա հանդես գար որպես մեկ կուսակցություն, գուցե դա իրեն չսպառնար, բայց դաշինքին Դե ամեն դեպքում նույնիսկ 8-ը դա արդեն շատ վատ ցուցանիշ է, նույնիսկ այդ տարբերակով եթե նայենք։ Դե ակնհայտ է, որ ինքը հիմա առաջատարը չի։ Հա, դե կարծես թե դա իրանք էլ են ընդունում։ Քարոզարշավի առաջատարը չի։ Եվ մնում է երևի հայտնիներից դոկը։ Դե դոկը ինձ համար թյուրիմացություն է, ամոթի դրսևորում է, որ նման մարդ ինչ որ նման վարքագծով ինչ որ ձայներ է ընդհանրապես հավաքում։ Կարծես թե մեզ մնացել է ուղղակի հայհոյա խոսելը, հա, ուրիշ բան ոնց որ թե չի մնացել, բայց դոկի կրկնվի Երևանի։ Մի քանի պատճառ կա, որ դա պետք է չկրկնվի։ Պատճառներից մեկն այն է դավաճանության փաստը, այսինքն Ավինյանը այսօր քաղաքապետ է դոկի շնորհիվ։ Այո, դոկը կարող ասել դա ես չէի, դա իմ կուսակցությունից ինչ որ մարդիկ էին, բայց չէ, դոկի շնորհիվ է Ավինյանը այսօր քաղաքապետ։ Հետևաբար այս փաստը ինձ թվում է շատերը գիտեն, դա մեկ։ Երկրորդը դոկը այսպես կարճաժամկետ երևույթներից է, հա, մի քիչ sense խաղացինք այս խաղալիքը եւ կշպրտենք։ Հա, որոշները կուզեն երկրորդ անգամ այդ խաղալիքով խաղալ, բայց դրանց քանակը ավելի քիչ կլինի, քան առաջին անգամ խաղալ ցանկացողները։ Եվ երրորդը Երևանը այդքան կարևոր ընտրություն չէր։ Այս ընտրությունները մի քիչ ավելի կարևոր են հանրային ընկալումներում, մի քիչ էապես ավելի կարևոր են եւ Երևանի ընտրություններում մասնակցություններ շատ ցածր այն դեպքում, երբ որ դոկի կողմնակիցների մասնակցությունը շատ ակտիվ էր։ Այստեղ կարող է հակառակը լինել։ Դրանք пассивանան, իսկ ընդհանուր մասնակցությունը ավելի ակտիվ լինի։ Ես չեմ կարծում, որ այդ թվերը այդքան մեծ կլինեն։ Սոցիոլոգիական այսօր հրապարակված հարցումների բանին մոտավորապես համաձայն եք, հա։ Գուցե համաձայնվեմ, չէ, ճշգրիտ համաձայն չեմ, որովհետև կան մարդիկ չկողմնորոշվածներ, հա, ոնց որ այդ հարցումները հիմնականում կողմնորոշվածներին է վերաբերում, իսկ չկողմնորոշվածները այդ առկա այդ առաջատար տեխնացուներից ոչ մեկին հավանաբար չեն ընտրելու կամ շատ մեծ հասկանա իշխանապողության հնարավորություն տեսնում եք։ Իշխանապողության հնարավորություն կա, առաջին հերթին դա պայմանավորված է նրանով, որ Նիկոլ Փաշինյանը շատ իրեն վնասում է քարոզարշավի ժամանակ։ Նախ սկսենք, որ ինքը խայտարակ պարտություն
կրեց եկեղեցու հարցում։ Փորձում են այսպես լռության մատնել, բայց դա պարտություն էր։ Ես մի քիչ զարմանում եմ, թե ինչի ընդդիմությունը անընդհատ դա մասին չի հիշեցնում, միգուցե դեռ առաջիկայում կհիշեցնեն։ Բայց իրանց ծրագրում կա թե դա որպես քայլ, որ պիտի անեն։ Կապ չունի, թե ինչ են անելու իրանք հետո, կապ ունի, որ այս պահին իրենք դա չկարողացան անել եւ ես կարծում եմ հետո էլ չեն կարողանալու անեն, որովհետեւ հետո անգամ այդքան չեն էլ ուզելու անեն, որովհետեւ իրենց նախընտրական համատեքստում էր դա անհրաժեշտ։ Հետո դա շատ ավելի դժվար է։ Իրենք այո դեմքը փրկելու համար պիտի այդպիսի հայտարարություններ անեն եւ միգուցե որոշ գործողություններ անեն նույնպես դեմքը փրկելու համար կամ ողջևորված նրանից, որ հիմա մենք նորից վերարտադրվեցինք, հիմա ձեզ ցույց կտանք, ավելի շատ բռնատիրության նման գործողություն կլինի, բռնատիրությանը հարիր գործողություն կլինի դա, բայց պարտության փաստը այս պահին կա։ Կաթողիկոսը պետք է այսօր կաթողիկոս չլիներ, բայց կաթողիկոս է։ Իրենց ճամբարում այդ տիրադավների այդ խմբակը պարակտված է, ներքին տրամադրությունները վատ են, մեկը մյուսին մեղադրում են, այս ամեն ինչը կա, նախագիծը տապալված է, ակնհայտորեն, այսինքն Նիկոլ Փաշինյանը մտնում է եկեղեցի, այնտեղ կաթողիկոսի անուն են տալիս, եւ ինքը այսպես շարունակում, այսպես անամոթի նման այդ երիտասարդ տղաների դեպքը, հա, ասենք ամենտեղ գնալ պրովոկացիաներ անել, այս ամեն ինչը իր դեմ է աշխատում։ Եվ ես չգիտեմ, այս դեմ աշխատած բաները ավելի ազդեցիկ կլինեն, թե այն, որ ինքը եվրոպացիները բերելու, շքերթ է անելու եւ այլն։ Այդ նժարներից որը ավելի ծանր կլինի, այս բանը մի քիչ դժվար է ասել։ Որ հակառակ ճամբարից ինչ որ մեկը ավելի լավ կաշխատի, չունեք։ Առաջատարների մեջ դա չի երևում, բայց երբ որ ընտրողները ճարիքի փոքրագույն որոշեն ընտրել, նրանք նայելու են ոչ առաջատարներին։ Եվ այստեղ տարբեր հնարավորություններ են բացվելու այսպես երկրորդական խաղացողների համար։ Հնարավոր է նաև բոլորին դեմի համար, որովհետև երբ որ դու փնտրում ես եւ ոչի բան չես գտնում, ուզում ես քո ջղայնությունը մի կերպ արտահայտել եւ բոլորին դեմ այդ հնարավորությունը տալիս է։ Հնարավոր է ինչ որ մարդիկ ողջևորվեն պահի ազդեցության տակ, այսինչի գեղեցիկ խոսքից, այն ինչը չգիտեմ, այստեղ ավելի լավ պատասխանեց, բայց որովհետեւ դա տեղի ունենա, մարդիկ պետք է հետևեն Քարոզ Արշավին։ Քարոզ Արշավին էլ շատ пассив են մեծ մասամբ մարդիկ հետևում եւ ես հաճախ հանդիպում եմ, որ այդպես սաճ կողմնորոշված մարդիկ ասում են, իսկ ով կա, այդ ով կա հարցը այսօր շատ տարօրինակ է հնչում, որովհետև կարծես թե բոլորը իրանց հնարավոր բոլոր ձևերով դրսևորել են, իսկ ընտրողների շատ մեծ մասը, այսինքն մարդիկ, որոնք միշտ գնացել են ընտրության, հիմա էլ են պատրաստվում գնալ, այդ ընտրության հարցը թողել են ամենավերջին պահին եւ չգիտեն էլ այդ աղբյուրը կամ քաղաքական ուժերը չեն գտնել այդ միջոցը բոլորի դուրս։ Համասնությունը չունի է սպահին իր նախընտրած տեխնացուն, դա կարանք փաստենք նույնիսկ առանց սոցիոլոգիական հարցման։ Եվ վերջին հարցումներից մեկի ժամանակ Գելափի հարցումներ կարծեմ հանկարծ նկատվեց, որ Փաշինյանը արդեն զիջում է հաջորդ 3 տեղերին։ Ճիշտ է, դրանցից մեկը Գագիկ Ծառուկյանն է եւ այնպիսի տպավորություններ, որ մյուսները չեն անցնում, մենակ այս 4-ն են անցնում, հա, Գելափի եզրակացությամբ։ Բայց ինքնին այդ փաստը, որ Նիկոլ Փաշինյանը արդեն զիջում է, սա կարող է տենդենս դառնալ, դեռ վաղ է սրա մասին խոսել, բայց առաջիկայում կարող է դա դառնալ տենդենս։ Շոու չի սկսվել, դեռ անակնկալներ կա հնարավոր է լինեն։ Քրեական գործեր են դեռ լինելու, շատ բաներ են լինելու։ Հա, իսկ եթե վերադառնանք նախընտրություն ծրագրին, ինչպիսին է առաջիկա անելիքները։ Մեր նախագիծը իր արդիականությունը որևէ պահի չի կորցնում, որքան էլ մենք խայտարակ համարենք, որ Նիկոլ Փաշինյանը կարող է վերարտադրվել 3-րդ անգամ, այսպիսի խայտարակ կործանարար գործողություններից հետո, հետևանքներից հետո, պարտությունից եւ այլ սարսափելի բաներից, որ մեզ դեռ սպասում են, բայց արդեն երևում է, որ դրանք տեղի են ունենալու, որքան էլ դաժան իրականության մեջ ապրենք, միևնույն է, հայ ազգը պետք է ինչ-որ մի պահ քաղաքականապես կազմակերպվի եւ մասնակցի։ Այլապես հարցը մնալու է անկարող փողատերերին, մերժված փողատերերին, այսպես ինքնագլուխ, ինքնահռչակ
փոքրիկ փողատերերին եւ սրանք բոլորը միշտ տապալվելու են, անկամ եթե նրանցից ոմանք հաջողեն, նրանց հետագա գործողությունները ոչինչով ավելի լավը չեն լինելու քաղաքացիական պայմանագրի գործողություններից։ Այո, նրանք կարող են ասել մենք չէինք, որ Արցախը հանձնեցինք, բայց հետագա գործողությունների որակի տեսակետից նրանց շատ ավելի մեծ լավը չի լինելու։ Հետևաբար պետք է լինեն ինստիտուցիոնալ կուսակցություններ հաճախորդային կուսակցություններին հաղթելու համար։ Եթե մենք նորից գնանք նույն տրամաբանությամբ, որ պատրաստվել է պետք հաջորդ ընտրություններին, վստահաբար պետք չի սպասել հաջորդ համապետական ընտրություններին։ Մենք նախընտրության առաջարկը գործում էր նաև նախորդ Երևանի ընտրությունների ժամանակ, բայց այնտեղ ժամանակը քիչ էր եւ առաջարկը այդ փաթեթը կարծես թե չհասցրեցինք արագ ձևավորել եւ մարդկանց ավելի այսպես ներկայացնել։ Այսօր նախընտրությունը շատ ավելի տարածված գաղափար է, անգամ տարբեր կուսակցություններ այդ բառն են օգտագործում իրենց ներսում դեմոկրատական process-ները իրականացնելու համար կամ նկարագրելու համար եւ Երևանի ընտրություններից առաջ շատ հնարավոր է, որ արդեն այս ջախջախված ընդդիմության միավորները մի մասը խաղից դուրս գա եւ մյուսը արդեն ոնց որ դասեր խաղի, որ հաջորդ этаպում պետք է մի քիչ այլ կերպ գործել, այստեղ շատ հնարավոր է, որ նաեւ բոլորին դեմի շուրջ հավաքված միջին տարիքով բավական երիտասարդ հատվածը կարծես թե որոշի, որ այդ թվում նաև ձախողվելու դեպքում, ոչ թե այդ թվում առաջին հերթին ձախողվելու դեպքում, որոշի, որ հաջորդ քայլը ավելի բովանդակային եւ քաղաքական կարող է լինել։ Ճիշտ է, դա կարող է իրենք ամբողջ թիմով չանեն, թիմի մի մասը դրանով ակտիվ լինի, ուրիշ մարդիկ միավորվեն, բայց ես կասկածում եմ, որ այդ շրջանակից դուրս է գալու ինչ որ քաղաքական մշակույթի նոր դրսևորում, որոնց անշուշտ մեր նախընտրության առաջարկը պետք է նույնպես հասցեագրված լինի եւ ոչ միայն իրանցի իհարկե, մենք պետք է հասկանանք, որ Երևանի ընտրությունները ունեն շատ կարևոր առանձնահատկություն։ Բոլոր երկրներում գոյություն ունի միջանկյալ ընտրության գաղափար, հա, օրինակ հիմա Միացյալ Նահանգներում կան միջանկյալ ընտրություններ, երբ որ նախագահ չի ընտրվում, բայց թարմացվում է կոնգրեսը, թարմացվում է սենատը, ներկայացուցիչների պալատը ամբողջությամբ փոխվում է, եւ այդ միջանկյալ ընտրությունները կարծես թե գնահատական են տալիս այդ վարչակազմի վերջին գործարիների, որ վերջին այսինքն այդ 2 տարվա գործունեությանը եւ մի տեսակ կանխատեսում են կամ մեկնարկ են տալիս արդեն հիմնական հաջորդ ընտրությունները, ինչ որ իրավիճակ են փոխում։ Հայաստանում այդ միջանկյալ ընտրությունները չկան։ Ուրիշ երկրներում միջանկյալ ընտրությունների դեր են կատարում տեղական ընտրությունները, բայց տեղական ոչ թե քաղաքների, օկրուգների, այլ երկրամասերի, օրինակ Գերմանիայի դեպքում։ Հա, Գերմանիան ունի խոշոր երկրամասեր, որոնց ընտրությունները դրանք դա, չգիտեմ, ընդդեղի մարզը մենք մարզերում ընտրություն, եթե մենք մարզերում ընտրություններ ունենայինք, դրանք մոտավորապես նույն խնդիրը կլուծեին։ Ուրեմն եվրոպական շատ երկրներում դրանք կան եւ ընդդեր այդ ընտրություններն են որոշակի միջանկյալ ընտրության դեր կատարում։ Բայց Երևանի առանձնահատկությունը նաեւ այն է, որ Երևանը Հայաստանի 1/3-ն է, ազդեցությամբ ավելի շատ, բայց եթե քաղաքական գործընթացները փորձում ես կազմակերպել, Երևանում դա 10 անգամ եւ ավելի անգամ հեշտ է կազմակերպել, որտեղ ժողովուրդը կոմպակտ հավաքված է, տրանսպորտային ծախսեր չկան, մարդիկ ավելի ակտիվ են, գյուղից գյուղ շրջել եւ մարդկանց ակտիվացնելը շատ ավելի դժվար է։ Մի խոսքով, եթե որևէ մի նոր քաղաքական միավոր պետք է առաջին անգամ մասնակցի ընտրությանը, Երևանում դա կարող է անել 10 եւ ավելի անգամ ավելի հեշտ, քան ազգային ժողովի ընտրությանը։ Բայց Երևանի ընտրությունը ունի նաև հետևյալ կարևոր հանգամանքը։ Եթե Երևանում քաղաքացիական պայմանագիրը պարտվում է, քաղաքացիական պայմանագիրը այլևս երբեք չի հաղթելու եւ շատ կարճ ժամանակ հետո վերանալու է։ Որովհետև դա ազդանշան է լինելու ոչ միայն Երևանին, այլ ամբողջ Հայաստանին, որ վերջ քաղաքացիական պայմանագրի ժամանակաշրջանը ավարտվեց, տեսեք, պարտվել է, եւ նրան հաղթողը մեկնարկային ահռելի առավելություն է ստանալու ազգային ժողովի առաջիկա ընտրություններում, ավելին հաղթողը պարտադրելու է արտահերթ ազգային ժողովի ընտրություն։
Եթե մյուս քաղաքներում, ասենք Գյումրի, Վանաձոր, այսպես խոշորացված համայնքներում, եթե այնտեղ այդ բոլոր ընտրությունները մի տեսակ այսպես թեթև ազդանշաններ են, որ ինչ որ փոփոխություններ են տեղի ունենում եւ հաճախ նոր ուժեր այնտեղ այդքան արդյունավետ հանդես չեն գալիս։ Երևանը հենց այն տեղն է, որտեղ այդ նոր ուժը կարող է հզոր մեկնարկ տալ եւ միանգամից իրավիճակ փոխել։ Սա վերաբերում է նաեւ դաշինքային ընկալման, այսինքն եթե ինչ որ ընդդիմադիր դաշինք ձևավորվի եւ այդ դաշինքը հաղթի, նույն բանը վերաբերում է նաեւ դրան։ Մի խոսքով Երևանում ով որ հաղթեց քաղաքացիական պայմանագրին, նա այս ամեն ինչը խոսում ենք, եթե Նիկոլ Փաշինյանը եւս մի քանի տարի մնա Հայաստանի ղեկավար այդ սցենարի համար։ Հակառակ դեպքի համար, ենթադրենք Հայաստանում սկսել է իշխել ուժեղ Հայաստան կուսակցությունը, մի քիչ դժվարանում եմ ասել, որ վարչապետի գլխավորությամբ։ Ասենք թե օրենք են փոխել եւ Սամվել Կարապետյանը իրավունք է ստացել եւ դառել է վարչապետ կամ իր եղբոր որդին է պաշտոնակատար վարչապետի, այսպես ասած։ Մենք մի անգամից բախվելու ենք քաղաքական բազմաթիվ խնդիրների հետ, որոնք հանրությունը ուղղակի չի հասկանալու, թե ինչու է այդ նոր կուսակցությունը դրանով զբաղվում։ Եվ կարծում եմ Երևանի ընտրությունները այս տեսակետից էլ դառնալու են շատ կարևոր հնարավորություն նոր օրակարգեր ձևակերպելու եւ դեռևս ոչ այդքան ուժեղացած ուժեղ Հայաստան կուսակցության այլընտրանք ձևավորելու տեսակետից։ Այսինքն նախընտրության շարունակությունը այս ընտրություններից հետո դուք տեսնում եք ինստիտուցիոնալ կառույցի ստեղծում Երևանի ընտրությունների համար։ Եվ երևի մի շեշտադրման փոփոխություն պետք է կատարենք նույնպես։ Նախկինում մենք շեշտը հիմնականում դնում էինք տեխնոլոգիական կողմի վրա։ Ճիշտ է, սահմանում էին գաղափարական սկզբունքներ, բայց դրանք շրջանակային էին, բայց հիմնական խոսակցությունները գնում էր տեխնոլոգիական մանր։ Դա արվում էր գիտակցաբար այն առումով, որ մարդկանց մոտ հանգած տպավորություն չստեղծվի, թե այս խմբակը, որը նախաձեռնել է նախընտրությունը, ուզում է ինքը այդ ամեն ինչը առաջնորդել եւ խոսքը գնում է նրան միանալու մասին։ Չէ, ամեն ձևով մենք ընդգծում ենք, որ չէ, սա ընդամենը առաջարկություն է եւ բոլորով ենք որոշում, անգամ առաջարկությունը հիմնովին կարելի է փոխել, ուղղակի մենք ինչ որ հիմնավորումներ ունենք, հիմնավորումները կարելի է քննարկել այլընտրանքային տարբերակները եւ անել։ Բայց կարծում ենք, որ այս փուլում արդեն այդ տեխնիկական բանը բավականաչափ ներկայացված է, այստեղ նոր բան չկա եւ տարբեր քաղաքական բանակցային գործընթացներում շատ կարեւոր է նաեւ ծրագրային խոսակցությունը եւ ուղղակի այսպես ասած միավորման գործընթացը գաղափարական թիմերի միջև, այսինքն եթե նախընտրության կամ ասենք հայկական ընտրության թիմը սկսի ներկայացնել նաև իր ծրագրային գաղափարական մոտեցումները, դա վերածվում է արդեն բովանդակային բանակցությունների գաղափարական իմաստով, իսկ որ ընտրությունը պետք է կատարվի նախընտրության տեխնոլոգիայով, սա արդեն կասկածի տակ չի էլ դրվում, դա ոնց որ նախապայմանը, դրա մասին չենք էլ խոսում, կարգը կարանք ճշգրտենք, եթե ինչ որ շահեր կան, որոնք պետք է համապատասխանեցվեն, բայց խոսակցությունը սկսվում է ծրագրային եւ ընդ որում դուռը բաց է, այլ ծրագիր ունեք, համեցեք եւ ընդհանուր, այսինքն քանի որ այդ կոնցեպցիան ենթադրում է ֆրակցիոն ինստիտուցիոնալ կուսակցությունը, բաց կուսակցությունը ենթադրում է իր ներսում քաղաքական գաղափարական ֆրակցիաների առկայություն։ Այո, կա շրջանակային գաղափարական սկզբունքներ, բայց դրանց շրջանակում կարող են լինել տարբեր հոսանքներ, անգամ ոչ գաղափարական խմբակներ կարող են լինել, այսինքն լիդերի շուրջ այնից, ասենք, մենք նույն գաղափար ունենք, բայց ես սրան եմ վստահում, մյուսին չեմ վստահում կամ հակառակը, հա, նման խմբակներ կարող են շատ լինել եւ դա նորմալ է։ Հանրությունը պետք է մրցակցությունով անցնի։ Մենք միշտ հիշենք, որ պետական ընտրություններում ընտրություն չկա։ Չկա գաղափարական բանավեճ, ուղղակի չկա, կարգը այնպիսին է, որ չկա, կա գովազդ։ Ռեսուրսի պայքարը եւ վարչական պայքարը եւ հատուկ կանոններ այդպես են սարքած, որ շատ կարճ է տևում քարոզարշավ, այդքան կարճ քարոզարշավի ժամանակ ոչինչ հնարավոր չի հասկանալ։ Միապուլ է,
հա, այսինքն ֆիլտրացիա չկա, որ առաջատարների վրա ֆոկուսացում տեղի ունենա։ Մենք այդ ամեն ինչը նախընտրության տեխնոլոգիայում նախատեսել ենք եւ դա կարծես թե պետք է լինի նախապայման, այսինքն ավելի շատ շեշտը դնենք գաղափարական հարցերի վրա, մյուսների հետ քննարկենք պայմանական ասած մեծ ինստիտուցիոնալ կուսակցության մեջ ըստ էության դաշինքային համագործակցությունը, համաձայն եկեք, համաձայն չեք, մի եկեք, համակիրներ հավաքենք արդեն գաղափարի վրա, որտեղ մեզ հասցեագրված քննադատություններից մեկ հիմնականն այն էր, որ մենք անդադ տեխնոլոգիայի վրա շեշտադրելով չենք առաջացնում այդ ոգևորությունը գաղափարական հարցերի հետ կապված, այսինքն մարդիկ պետք է լսեին, որ մենք այս նպատակներն ենք հետապնդում, այսպիսի առաջարկներ ունենք, դրանով ոգևորվեին, հետո նոր քննարկեին տեխնիկական հարցերը, ընդունելի քննադատություն է, հնարավոր է դա ինչ որ իմաստ ունի դեր է խաղացել եւ հիմա ինձ թվում է արդեն մենք համարձակ ձևով կարող ենք այդ արձագանքելով այդ քննադատությանը լուծել այդ հարցը եւ շեշտը դնել ավելի գաղափարական հարցերի վրա, ավելի հստակ տեխնացուների վրա, օրինակ եթե մենք հիմա նախընտրություն հայտարարենք Երևանի հետ կապված, ես կարծում եմ 5-6 պատրաստի քաղաքապետի տեխնացու մակարդակի արդեն մասնակիցներ կունենանք, հա, իրենց թիմակիցներով եւ նորերն էլ հաստատ կավելանան։ Ուզում եմ ասեմ 0-ից չի սկսվելու այս աշխատանքը, շատ ափսոս բաց թողված տարիները, 5 տարի առաջ սա եթե տեղի ունենար, այսօր մենք Նիկոլա ցավով չէինք տառապի։ Շատ լավ, երևի այսքանով փորձենք ամփոփել մեր այսօրվա զրույցը, եթե բան բաց թողեցիք ավելացնենք, դե ուրեմն ինձ թվում է մենք դեռ մինչև ընտրությունները էլի առիթ կունենանք ընթացքը վերլուծել։ Մենք որ բոլորին դեմեմի տեխնացուների առաջադրումը ավարտվում է կարծեմ ամսի 17-ին, եթե ինչ որ մարդիկ կամենում են այդտեղ մասնակցել որպես ընտրող, ընտրությունը արդեն առաջադրումը արդեն ավարտվել է։ Հա, այսինքն դա առաջադրումը պետական ընտրության տեսակետից, այո, 45 տեխնացուներից այնտեղ ամեն մեկը կարող է գալ 10 հոգու անուն գրել եւ վարկանիշային ձևով ընտրել ցուցակի մեջ առաջին, երկրորդ, երրորդ տեղերին, 5000 դրամ արժի դա, կարելի է մտնել բոլորին դեմեմ կայքը եւ այնտեղ գրանցվելով այդ հարցը արագ լուծել, կարելի է նույնիսկ գնալ այդ տեղամաս են բացել երաստաղամասի մոտակայքում եւ իրենց գրասենյակում եւ կարելի է գնալ այնտեղ նույնիսկ տեղում ոնց որ գրանցվել, վճարել եւ քվեարկել, նայելով այդ 45 տեխնացուներին, կա կենսագրություններ, չգիտեմ, Facebook-յան էջերն են հասանելի կամ այնտեղ չգիտեմ ով Instagram ունի կամ չգիտեմ ինչ ունի։ Մի խոսքով, եթե ցանկացողներ կան, Եղեք ակտիվ, մասնակցեք, իսկ մենք դեռ էլի կհանդիպենք մինչև ընտրությունները կփորձենք հասկանալ ինչ փուլ ինչ ընթացքով է գնում, բայց մեր հիմնական աշխատանքը, ինչպես ասած, կսկսվի դե ընտրություններից հետո, դապես փոքրիկ դադարից հետո հիմնական ուժը կենտրոնացնելով մեր աշխատանքը կենտրոնացնելով, որպեսզի իրոք կայանա այդ ինստիտուցիոնալ կառույցը, որը նախընտրությունով կձևավորի բոլոր ժամանակներին համար այլընտրանք ուժը։ Շնորհակալություն, որ մեր հետ էիք, կհանդիպենք։